$117,000 արժեքով 28 պետական ծառայողի տրված բնակարանները մտահոգել են ժառանգական Զարուհի Փոստանջյանին։ Ինչ սկզբունքով են ընտրվել պետական պաշտոնյաները եւ ինչու են բնակարանները գնվել առանց մրցույթի։ Ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը պատասխանեց, որ գործարքը համապատասխանում է գնումների գործընթացի մասին օրենքին։ Այն կատարվել է գնումների ընթացակարգին համապատասխան բանակցային գործընթացով, թափանցիկ գործընթաց, որը կարող եք դուք հետևել, տեսնել, որ դա գնումների ընթացակարգին, ինչի այդ կազմակերպությունները, եթե լինեին այլ կազմակերպություն, կարծում եմ, որ այդ հարցը նորից կառաջանար, ինչի է մյուս կազմակերպությունները։ ՀԱԿ խմբակցության անդամ Լյուդմիլա Սարգսյանի հարցը առողջապահությանն ու հանքարդյունաբերությանն էր վերաբերում։ Նա հղում անելով ամերիկյան համալսարանի մի ուսումնասիրության հայտարարեց, որ Ախթալայում 4-ից 6 տարեկան երեխաների արյան մեջ կապարի քանակությունը ավելի քան 8 անգամ գերազանցում է թույլատրելի նորմը։ Արմեն Մուրադյանը պատասխանեց, որ ծանոթ է ուսումնասիրությանը եւ շարունակում են գործակցել ուսումնասիրությունը ավարտին հասցնելու համար։ Լոռու մարզում երկու անգամ բարձրացել է կարծես թե սիրտանոթային հիվանդացությունը եւ նաեւ 1.4 անգամ ուռուցքային հիվանդացությունը, բայց այստեղ պետք է անպայման կոռեկտ լինել եւ նշել, որ երբ մենք ապահովում ենք հասանելիությունը եւ ստեղծվում են նոր կենտրոններ, իրական հիվանդացությունը նոր է գնահատվում, այսինքն այն թվերը, որի հետ մենք համեմատում ենք, նրանք իրական թվեր չեն։ ՀՅԴ պատգամավոր Արծվիկ Մինասյանին հետաքրքիր է, թե կառավարությունը քննարկում է գազի ու հումքային կարևոր կշիռ ունեցող ապրանքների ռուբլով գնանշումը։ Վաչե Գաբրիելյանը պատասխանեց, որ հարցը քննարկվում է, բայց Ռուսաստանը դեռևս ռուբլով գազ չի վաճառել։ Հարցը քննարկման շրջանակներում է, սակայն այս պահին այդպիսի որոշումների կամ առաջընթացի մասին խոսել դեռևս վաղ է։ Վաչե Գաբրիելյանը նաև մանրամասնեց, որ շուկայի միասնականության խնդիրը դրված է 2-3 տարիների ընթացքում։ Բացի այդ, փոխվարչապետը հայտարարեց, որ Եվրասիական տնտեսական միության հետ նախատեսվում է ներդրումային ֆորում, որը կկազմակերպվի հոկտեմբերին։ Արդեն ԵԱՏՄ երկրներին են ներկայացվել շինանյութի եւ փայտամշակման ոլորտի ձեռնարկություններին վերաբերող տեղեկությունները։ Զորապարյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։